Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները Վաշինգտոնում ոչ ֆորմալ հանդիպում են անցկացրել։ Նիկոլ Փաշինյանը կարճատև զրույց է ունեցել նաև Միացյալ Նահանգների փոխնախագահ Վենսի հետ։ Սերգեյ Շոյգուն նախազգուշացրել է՝ Հայաստանի երկաթուղային համակարգը կարող է մեկ ակնթարթում փլուզվել։ Քրեական գործի շրջանակներում զննություն է իրականացվել Գագիկ Ծառուկյանի տանը։ Պաշտոնեական պարտականությունները չարաշահելու կասկածանքով ձերբակալվել է Միացյալ Թագավորության նախկին արքայազան Էնդրյու Մաունթբաթեն Վինձորը։ Նրան ձերբակալել են, երբ տանը նշելիս է եղել ծննդյան 66-րդ տարեդարձը։ Վրաստանն արձագանքել է Ադրբեջանի և Հայաստանի միջև նոր ճանապարհների կառուցմանը։ Սա չենք դիտարկում որպես Վրաստանով անցնող ճանապարհի մրցակցային երթուղի, ասել է արտգործնախարարը։ Թումանյանի ծննդյան օրը նշվում է գիրք նվիրելու տոնը։ ԿԳՄՍ նախարարությունը գրքեր է նվիրել կառավարության նիստի մասնակիցներին։ Հանդիպել են Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն ու Քուվեյթի դեսպանը։